Մենք հրավիրում ենք բաժանապատիկ Տեր Մարկոս Քահանա Անդասարյանի երեխորը, որպեսզի մեզ հետ զրուցի քրիստոնեական ընտանիքի մասին և այսօրվա մարտահրավերների մասին, հա՞, այնպես որ եկեք սիրով լսենք, բայց Տեր աջան, ուզեմ նաև ինչ-որ մի անդրադարձ ունենաս քո խոսքի մեջ, նաև երիտասարդներին ընտանիք կազմելու հետ կապված խնդիրների շուրջ, որտեղ այս սեղանի շուրջ շատ երիտասարդներ կան, հա, դեռ ընտանիք չեն կազմել, ընտանիք չեն կազմել, ու ոնց որ ես տեսնում եմ իրանց ընթացքից, չի էլ երևում, էլի։ Շատ լավ, ես նախ շնորհակալություն ասեմ, որ ինձ հրավիրել եք, Տեր աջան, օրհնեցեք, շատ շնորհակալ եմ, որ բոլորը տեսել եք այս հանդիպմանը մասնակցելու համար, ուրախ եմ, որ խոսակցությունը կամ այսօրվա թեման զրույցի լինելու է ընտանիքը, ու ընտանիքն էլ քրիստոնեական ընտանիքը, հետնել էլ քրիստոնեական ընտանիքի առաջ կանգնած ժամանակակից մարտահրավերը, կանք հերթով, սկսենք ընտանիքից, եթե բառը բացելու լինենք, հասկանալի է, որ նույն ընտանիքի տակ ապրող մարդիկ են, եթե բառարանները նայելու լինենք, ընտանիքը սովորաբար բնութագրվում է նույն կենցաղ ունեցող, նույն միջավայրում ապրող, միևնույն ժամանակ միասին համակերպության սկզբունքով ապրող մարդկանց խումբ, սա է ընտանիքը, արյունակցական, բարեկամական կապեր ունեցող, այսինքն մենք ընտանիքը ասելով ոչ միայն մարդու և կնոջ միությունը նկատի ունենք իրենց զավակների հետ միասին, ընտանիքը օրինակի համար մեկը իր հորաքրոջ հետ միայն, եթե ուրիշ ոչ ոք չի մնացել, ընտանիքը օրինակ եղբայրը իր հորեղբոր թոռան հետ, եթե ուրիշ ոչ ոք չի մնացել, ավելի շատ ոնց որ թե շեշտվածությունը գնա դրա վրա, որ մենք այսպես լիարժեք ընտանիքի մասին ենք խոսում, ամուսիններ և իրենց զավակները, բայց ընտանիքը շատ ավելի լայն է իրական, գամ դեպի քրիստոնեական ընտանիքի մոդելը, թե ինչ են դասնանում քրիստոնեական ընտանիք ասելով, քրիստոնեական ընտանիքը հետ ընտանիքն է, որտեղ Քրիստոս տեղ ունի, ենթադրելի է, որ երբ որ ասում ենք քրիստոնյաներից բաղկացած ընտանիքներ, պիտի բնականաբար այնպես լինի, որ այդ քրիստոնյաները իրենց կյանքում Քրիստոսին գտած մարդիկ են, սա ենթադրելի է, բայց այնքանով որքանով մենք այսօր քրիստոնյա ասելով շատ տարբեր մարդկանց ենք պատկերացնում, ես մասնավորեցնելու հարց ունեմ, ու էլի եմ ասում, քրիստոնեական ընտանիք է այն ընտանիքն է, որտեղ Քրիստոս տեղում իր ավետարանով, իր խոսքով, իր պատգամներով, իր հաղորդությամբ, որտեղ որ Քրիստոս ներկա է։ Ես գոնե երկու տեսակի թող ներվի ինձ տարբերակում անեմ, բայց գոնե երկու տեսակի քրիստոնյաների մասին կարող եմ խոսել։ Նախ քրիստոնյաները, որոնք որ առավելաբար այսպես ավանդույթի մշակութային ուժի վրա են, մշակութային քրիստոնյաներ են, հա, իրենք պարզապես բարձրաձայնում են, որ այո, մենք էլ քրիստոնյա ենք, մենք հավատում ենք Աստծուն, ընդունում ենք մեր առաքելական եկեղեցին, եւ այս մարդկանց շատ-շատ մեծ զանգվածին, եթե առանձին հարցնելու լինես, իսկ ասենք Սուրբ Երրորդությունը ինչ է, կամ ով է, կամ Քրիստոս, ով է Քրիստոս երրորդության մեջ, կամ Սուրբ Հոգին ինչ կարևորություն ունի, կամ հաղորդությունն ինչ է, այս մարդիկ ստեղ չկան, մկրտությունը չգիտեն, մկրտված լինելով հանդերձ, հա, հիմա ես այդքան խիզախություն չունեմ ասելու, որ այս մարդիկ քրիստոնյա չեն, եւ խիզախություն չէ, հանդգնություն դասեմ, հա, ինչու, որովհետեւ կա օբյեկտիվ պատճառների մի հատ մեծ փունջ, որ մենք ունենք այսպիսի քրիստոնյաներ, օբյեկտիվ պատճառներից մեկը քիչ քահանաներն են, օրինակ յանոր, քիչ հոգևոր սպասավորներն են, որոնք որ Տեր Գրիգորի նման, մյուսի նման, մյուսի նման պատարակից հետո ոչ միայն պարզապես պատարակը կանեն ու կճանապարհեն մարդկանց, այլ կհավաքեն, երկու բառ կխոսեն, կբացատրեն Քրիստոս ինչու աշխարհ եկավ, ինչու մարդացավ, ինչու չարչարվեց, ինչու խաչվեց, այսինքն մենք օբյեկտիվ մեկ պատճառ քիչ են քահանաները, օբյեկտիվ երկրորդ պատճառ մի ամբողջ դարաշրջան մեզ կտրտել են մեր ավանդությունից, մեր պատմության, մեր արմատներից, հավատքից, ինչքան ուզեմ կտրել են, այսինքն այստեղ ամենավատ բանն չի, որ իրենք մեզ հեթանոսություն կամ ներողություն, անաստվածություն էին քարոզում, ամենավատ բանն է, որ մեր ավանդությունից, մեր հիմքից, մեր հավատքից կտրել են, հիմա որտեղ ես պիտի սնվեն այդ մարդիկ,
մենք պիտի ուրախ լինենք, չբավարարենք այդքանով, բայց պիտի ուրախ լինենք, որ գոնե այդքանով հանդերձ, այդ մեծ զանգվածը մեծ ամասնությունը իրեն քրիստոնյա համարում է։ Քրիստոնյան, եթե հաղորդությունը չգիտի ինչա ու առանց հաղորդության կարող է ապրել, կարող է իր գոյությունը պահպանել, իմ համար քրիստոնյան չի։ Այսինքն, քրիստոնյան այն է, ով որ Քրիստոսի հաղորդության արժեքը գիտի եւ Քրիստոսի այդ հաղորդության մեջ է, Քրիստոսի մարմինն ու արյունը ճաշակող մեկն է։ Ես ուրիշը չեմ հասկանում քրիստոնյան, սա է քրիստոնյան։ Քրիստոնեական ընտանիքը, եկեղեցու օրհնությունը, պսակի խորհուրդը, կարևորող պսակի խորհուրդով միացած ընտանիքն է, որտեղ որ մարդկանց միջև, ընտանիքի անդամների միջև փոխհարաբերությունները ոչ թե ուղղակիորեն այսպես հորիզոնական են, ամուսնուց դեպի կինը, ծնողներից դեպի զավակները, մորակույր, տատիկ, պապիկ, ոչ թե մարդ-մարդ հարաբերությունները, ոչ թե հարաբերությունները կառուցվում են միայն մարդ-մարդու վրա ունեցած, չգիտեմ, հարգանքի, սիրո, մյուս-մյուս բաների, որտեղ որ քրիստոնյա ամուսինը իր կնոջ հետ վարվում է այնպես, ինչպես որ իրեն խորհուրդ է տալիս Քրիստոս, որտեղ որ իմ ու իմ կնոջ միջև, իմ ու իմ զավակների միջև կա անտեսանելի մեկը, որին մենք ասում ենք Աստված, Տեր ինքը, հա, այսինքն ես եթե իմ կնոջ հետ շփվում եմ իր հետ իմ կառուցած հարաբերությունները, այսպես հորիզոնական չեն, ուղղահայաց են, դու սկզբից մի հատ գնում ես դեպի վերև, հետո ընդերես նորից իջնում ես ներքև։ Հակառակ դեպքում մենք չենք կարող ունենալ իսկապես քրիստոնեական ընտանիքներ, այստեղ է նաև տարբերությունը իմ խորին համոզմամբ, այստեղ է նաև կառուցվածքային առումով, սխեմատիկ առումով, այստեղ է նաև տարբերությունը քրիստոնեական մտածողության եւ աշխարհիկ մտածողության, օրինակ հոգեորականի գործունեության եւ հոգեբանի գործունեության, հա, շատ պարզ է, հոգեբան կլինի, թե աշխարհիկ մտածողության մեկը կլինի, դիմացինի հետ հարաբերությունները կարգավորելու ու ինչ-որ խնդիր լուծելու համար ինքը հորիզոնական է շարժվում, այսպես է, տափակ հարթության մեջ է։ Մենք երբ որ դիմացինի հետ մեր հարաբերությունները ուզում ենք դասավորել, նեղացրել ենք, ուզում ենք ներում խնդրել, ինքնա մեզ նեղացրել, պատարագին չեն կարողանում մասնակցել, չնայած որ ինքնա նեղացրել, ուզում ենք գնանք խնդիրը լուծենք, այդտեղ մենք ուղղակի հորիզոնական հարթության մեջ չենք մեր հարաբերությունները կառուցում, այլ մի հատ գնում ա դեպի վեր, որտեղ մեզ Տերն ինքն է պատգամում, որ ի՞նչ է գավիտանում, չէ՞, որ եթե քո եղբայրը քո դեմ քեն ունի, ոխ ունի, բան ունի, չի ասում է դու ես սխալ արել, ասում ա եթե քո եղբայրը քո դեմ հարց ունի, բան ունի, թող ընձա, գնա իր հետ հարցեր լուծի, նոր հետ կգաս, էլի եմ ասում, չի ասում, թե դու ես սխալ արել, սխալ արել մյուսն արել, ինչև է, հիմա քրիստոնեական ընտանիքը, պսակի խորհուրդը կենտրոնում ա, ինչպես անել, որ քրիստոնեական ընտանիք ունենաս, պսակի խորհուրդը պիտի ասնի, ու ոչ թե այն իրականությունը, ինչ որ մեր մեզանում շատ տարածված է այսօր ամբողջ հայ եկեղեցում, բացառությունները հանած, երբ որ գալիս են պարզապես օր գրանցելու, ժամ գրանցելու, մենք իրենցից ուզում ենք մկրտության վկայականները, մենք ասում ենք, որ քաղաքը պիտի հայրապետական եկեղեցու զավակ լինի, ասում ենք զարդարանքի ինչա պետք, ինչ պետք չի, ինչա կարելի, ինչ չի կարելի, ու իրեն գալիս են պսակվելու, չէ, ճիշտ տարբերակները, երբ որ եկող մեկին դու պիտի ասես ինչի ես ուզում պսակվես, մեկ, երկրորդ, ինչու ես ուզում պսակվել եկեղեցու, այս երկու ամենակարևոր հարցերն են, երբ որ գալիս են խորհրդատվությամբ, ես բոլոր նրանք, ովքեր որ օրինակ գալիս են Գայանևանքում պսակվելու, ես մեծ ամասնությանը առաջարկում եմ, որ եկեք նախապես մի անգամ գոնե զրուցենք պսակի խորհրդի մասին, որտեղ ըտեղա սահմանումները տված, թե ինչ է քրիստոնեական ընտանիքը, հա, մի անգամ գոնե զրուցենք, որ դուք իմանաք ինչի ինչոց է, մեծ ամասնությունը հրաժարվում է, հիմա իմ սրտով պիտի լիներ, բոլոր նրանց, ովքեր որ հրաժարվում են, չպսակեն, եւ որովհետեւ ինչի է պսակում եկեղեցու, այսինքն եթե դու չես կարևորում խորհուրդը, եթե դու չգիտես ինչի մասին ենք մենք այդ օրը աղոթք անելու, ինչ ենք խոսելու, ինչ ենք անելու, առողջությունը ինչա քեզ սովորեցնելու, ինչա քեզ պարտավորեցնելու, ինչ պարտավորության տակ են քեզ դնելու, ինչ օրնություն ես ունենալու, ինչի է պետք, դե մինչև այդ պսակադրության խորհուրդին դառնալու, ես նույնիսկ հարց եմ տալիս շատ աշխարհիկ, այսպես հարցը տալիս եմ, ասում եմ, իսկ պարտադիր է, որ դուք պսակվեք, ամուսնանաք, դեռ եկեղեցին թողնում ենք, երկու հոգի որոշել են կյանք կապեն իրար, ես հարցնում եմ, ասում կլինի չամուսնանաք, որովհետև եթե ձեր կա, որ չամուսնանաք,
Եթե դուք կարծում եք, որ դա ինչ պիտի նա կարող չի ամուսնա, ուրեմն պետք չի, որ դուք ամուսնանա։ Ուրեմն ձեր մոտ ինչ-որ բան արհեստական է, ինչ-որ բան հաշվարկի վրա, ինչ-որ բան գցել բռնելու վրա։ Ինձ իմ խորապես համոզված եմ, որ պիտի ամուսնանան նրանք, ովքեր որ այլ տարբերակ չեն տեսնում ապրելու, իրարից զատ, իրարից առանձին, որովհետև քրիստոնեական մոտեցումը սա է։ Եվ երկրորդը արդեն, երբ որ գալիս է պսակել խորհուրդը եկեղեցով անելու հարցին, ինչու է ձեզ անհրաժեշտ Քրիստոսի եկեղեցու օրհնությունը ձեր ամուսնության մեջ։ Զուտ նկարվելու համար, ասեմ, ճնշող մեծամասնությունը պսակադրողների 80%-ից ավելին, եթե մենք արգելենք, որ իրենք լուսանկարահանում անեն, տեսա լուսանկարահանում, իրենք չեն ամուսնանա։ Ինչ նկարեն։ Հա, եթե ասենք, որ արգելում ենք ձեզ նկարել եկեղեցու ներսում, չեն գա եկեղեցի, չեն մսակվի եկեղեցու, առավել քան վստահ եմ սրանում։ Հիմա ես ինձ իբրև հոգևորական շատ չի ուրախացնում, այդ ինձ անթադ մտածելու տեղ կատարես, որ քիչ են այն աշխատանքները, որոնք որ կկարևորեն ընտանիքի արժեքը։ Ծննդոց երկրորդ գլխի վերջում մեզ առաջին բանաձևն է տալիս իրականում քրիստոնեական ընտանիքի, որովհետև մենք գիտենք, որ Սուրբ Գիրքը քիչ-քիչ է հայտնություն տվել, աստվածահայտնությունը աստիճանական կերպով է մարդուն տվել, հիմա Ադամի ու Եվայի մարդկանց միանգամից եփեսացիների թղթի խոսքերը չշտրվելու, թե տղամարդը պիտի սիրի իր կնոջը ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին, կինն էլ պիտի հնազանդվի տղամարդուն ինչպես որ եկեղեցին հնազանդվում է Քրիստոսին, այդտեղ հասնելու համար հլը ծննդոց երկրորդ գլխի վերջում պիտի ասվեր, որ երկուսը մեկ պիտի լինեն, տղամարդը պիտի թողնի իր հոր մորը, պիտի գնա իր կնոջ հետևից, և երկուսը մեկ մարմին պիտի լինեն, ու ինչ որ Աստված միացրեց, մարդիկ չպիտի բաժան։ Այս առաջին ու ամենակարևոր հատվածն է, որ մենք պսակի խորհրդի մեջ մի քանի անգամ տարբեր ձևերով կրկնում ենք տարբեր հարցերի մեջ, ասում ենք, արձոր Աստված զուգյաց, մարդ մի մեկնես է, ավետարանի հատվածն է, որ էլի գալիս է հինգ դակարանից, ու Քրիստոս մեկ անգամ ևս հաստատում է։ Ես այս հատվածը երբ որ մեջ եմ բերում ծննդոցի, միշտ ասում եմ, որ այո, տղամարդը, ամուսնացող տղամարդը պիտի կարողանա թողնել իր ծնողներին, իր կնոջ հետ առանձին ապրել։ Հիմա, այդտեղ շատ ընդդիմացողներ կան, որ արդյոք այդպես տվյալ տղամարդը իր ծնողներին անպատված չի լինի, կամ քիչ հոգատարություն ցուցաբերած չի լինի իր ծնողների հանդեպ, չէ՞ որ իր ծնողներն են, պիտի նույն ընտանիքում ապրեն և այլն և այլն։ Ես միշտ ասում եմ հետևյալը, իմ ընկերների վրա կարող եմ օրինակ բերել, տարբեր ընկերներ ունեմ, որ փայլուն ընտանիքներ ունեն, իրենց տան ներսում, մեծ ընտանիքի ներսում, իրենք էլ են ընտանիք կազմել, և վերում կան տատիկ, պապիկ, հետո իրենք են, հետո իրենց երեխաներն են, հաշտ, համերաշ, խաղաղ ապրել են, ոչ մի լուրջ ճգնաժամային ինչ-որ լարված վիճակներ չեն եղել, բայց որ այս մարդիկ առանձին են ապրել իրենց կանանց է, իրենք ինձ խոստովանել են, որ հիմա մենք դարձանք արդեն ընտանիք։ Պատահական չի, որ Սուրբ Գիրքը մեզ խորհուրդ է տալիս, ընտանիք կազմող տղամարդուն խորհուրդ է տալիս թողնել հոր նմորը, գնալ կնոջ հետևից և առանձին ապրել։ Դրանից ոչ մի ձևով չի նվազում հարգանքը ծնողների հանդեպ, հարգանքը հոգատարության ցուցաբերումը ծնողների հանդեպ, սերը ոչ մի կերպ։ Հակառակը, ես ասեմ, որ ինձ հանդիպած ամուսնալուծության խնդրի առաջ կանգնած զույգերի ճնշող մեծամասնությունը այս խնդրին չէին բախվի, եթե իրենք ժամանակին իրենց ամուսնու, իրենց ընտանիքները առանձին չկազմավորեին։ Ինչու՞, եւ որովհետեւ նույն խոհանոցում երկուքին չի լինում, դժվար է, այսինքն մեկը պիտի ասողի դերում լինի, որ էս սենց է, էս սենց է, այն մյուսը քանի սուս մնացած մյուսի ասած նանում է, կարող է շատ լավ է, որ սուս մնան, հա, բայց ինքը առանձին չի, ինքը այդ խոհանոցի տերը չի, հա, ինքը այդ խոհանոցի տիրուհին չի, էս շատ պարզ օրինակ է։ Իմ ընկերներից մեկը ասես տերը, մինչև ես առանձին չապրեցի, խողովակս չպայթես ջրի, մինչև ես ինքս ջրինացի, կանչեցի, քանդեցի, սարկեցի, ես չդառնա ընտանիք, դա ինչ պրիմիտիվ բան ասում, այսինքն ընտանիքը ինչ կապ ունի այդ խողովակի պայթել չպայթել, բայց ինքը ամբողջությամբ ինքն է պատասխանատուն այդ տան, և ի վերջո, որքան որ քրիստոնեական առանձին բջիջներ, ընտանիքներ շատ լինեն, այդքան այդ հասարակությունը ավելի զորավոր կլինի, այսինքն անկեղծորեն ինձ հանդիպած դեպքերը, երբ որ ամուսնալուծության խնդիր կա, այնտեղ
Ճնշող մեծամասնությունը կենցաղային խնդիրներ են, որոնք չէին լինի, եթե այս երկուսը առանձին ապրի։ Սա միանշանակ աբսուրդի հասնող խնդիրներ կան, որոնց մասին ես բանին կարեկցում ենք խոսելու, վստահ եմ ամենքը տարբեր օրինակներ լսած կլինեք։ Որոնք առաջին բանը, որ կա, տղամարդու եւ կնոջ երկուսի միասին լինելու եւ առանձին ապրելու հարցն է, որ ես պատկերացնում եմ քրիստոնեական ընտանիքի ամենակարևոր, այսպես ասենք, տեխնիկական պարամետրերից մեկը։ Մյուսը, որ շատ-շատ կարևոր է, երկուսի մեկ դառնալու հարցն է։ Ֆիզիկական միությունը տղամարդու եւ կնոջ, նույնիսկ ֆիզիկական միությունը, մերձեցումը, մեզ խոսում է այն մասին, որ այդ երկուսը մեկ դառնալու կոչում ունի։ Մեզ խոսում է այն մասին, որ մեկը մյուսին լրացնելու առաքելություն ունի։ Ու սա դեռ ֆիզիկական կողմն է, որ պիտի աճի, որ պիտի փոխվի, վերափոխվի դեպի հոգևոր միությունը, հա՞։ Նույնիսկ այս պարզ օրինակը, երբ որ տղամարդն ու կինը միավորվում են, մերձանում են, հա՞, սա մեզ սովորեցնում է, սա մեզ ցույց է տալիս, որ այս երկուսը մեկ դառնալու առաքելությունն է։ Սկսած ֆիզիկականից, վերջացրած հոգևոր, մտավոր, բարոյական ամենատարբեր հարցերի մեջ, ամենատարբեր ոլորտներով, որոնք այս պրիմիտիվ օրինակի վրա եմ ես նաև բերում բացատրությունը, այն ամենատարբեր այլասերումների դեմ խոսելիս, երբ որ ասում եմ, որ ձեր երկուսի մեկ դառնալը շատ գեշ հանչում ասածս, բայց պիտի ասեմ, ձեր երկուսի մեկ դառնալը նույնիսկ ֆիզիկապես չի լինում, հասկանում եք։ Այսինքն, այն ուր մնաց հոգևորի մասին խոսենք, ուր մնաց բարոյական հարցերի մասին խոսենք, ձեր ֆիզիկական միությունը նույնիսկ չկա, որովհետև ի սկզբանե, ի բնե, Աստված այդպես չի ստեղծել, Աստված այդպիսի միություն չի նախատեսել, հա՞։ Հիմա երկուսի մեկ դառնալու հարցը ֆիզիկականը թողնենք մի կողմ, ամենակարևոր հարցը, որ երկուսը, երբ որ միանում են, իրենք ունենան նույն արժեքները, իրենք ունենան նույն ուղղությամբ նայելու կարողությունը, դուք դա կասեք հավատք, քրիստոնեական նույն արժեքներ, կրոն, ես լրիվ դրանց հետ համաձայն եմ։ Պարզապես շատ ընդհանուր եմ ասում, երբ որ ասում եմ, պետք է երկուսը նույն արժեքներն ունենա ու երկուսը նույն ուղղությամբ նայեն, սա ասում եմ, որովհետև գիտեմ քրիստոնեական կրոնով չապրող մարդկանց, ովքեր էլի օբյեկտիվ պատճառներով է, որ այդպիսի կյանք չեն ապրում, հա, օրինակի համար նույն այդ խորհրդային շրջանի սերունդ են, բայց իրենք լավ ընտանիքներ ունեն։ Այսինքն, մենք չենք կարող բացառել, որ գիտես, եթե մարդիկ քրիստոնյա չեն, իրենք լավ ընտանիք չեն կարող կազմել, սա չենք ասում, որովհետև մեզ պատմությունը, փորձը մեր աչքի տեսածը ցույց է տալիս, որ շատ-շատ նույնիսկ անհավատ անձինք կարողացել են ընտանիք կազմել ու հավատարիմ լինել, սիրով ընտանիք ունենալ։ Ես այս մարդկանց համար ասում եմ, սրանք չգիտակցված, չբացահայտված քրիստոնյաներ են իրականում, որովհետև իրենք եթե մեկ այլ մշակույթի, մեկ այլ ժամանակաշրջանի մեջ ծնված լինեին, դասիրակված լինեին, պիտի դառնային քրիստոնյաներ, հա՞, որովհետև եթե մարդիկ ապրում են միասին հավատարմության մեջ, հավատարմության ուխտը պահել են, անկախ իրենց քրիստոնյա լինել չլինելուց, եթե իրենք հոգատար են միմյանց հանդեպ, եթե իրենք որդեցունությունը ընտանիքի ամենակարևոր առաքելությունն են համարում, ես այս մարդկանց մեջ տեսնում եմ չբացահայտված ուղղակի, չբարձրաձայնված և չսահմանված քրիստոնեական ընտանիք։ Ուրեմն, ես մեզ անշուշտ թույլ չի տալիս այսօր արխային դա ընկնելու, որտեղ նորմալ է, որ մարդիկ կարող են առանց հավատքի էլ իրար հետ ամուսնանալ, գլխավոր նույն արժեքները ունենան, նույն հայացքները ունենան։ Չէ, սա այն ժամանակաշրջանի մասին էր խոսքը, երբ որ իսկապես այդ արժեքները հալածված էին, երբ որ մշակութային բոլոր կողմերից ճնշում են աստիճան շատ էր, որ բնական է, որ այդպիսի իրավիճակներում հայտնված մարդիկ պիտի լինեն։ Այսօր ազատ է, հա, այսօր բաց է ամեն բան, և քրիստոնյա լինելու համար բոլոր նախապայմանները կան, թե կրթության մեջ, թե մշակութային առումով, հիմա անշուշտ որոշ բաներ փոխվում են, մենք մտածելու լուրջ խնդիր ունենք, որ ամեն բան պիտի անենք, որպեսզի քրիստոնեական ընտանիքները ավելի շատ լինեն, ավելի ամուր։ Մենք ընկալում ենք, փորձում ենք ընկալել, հասկանալ պսակի խորհուրդը, երբ որ ֆիզիկապես առանձին երկու տարբեր անձինք խորանի առաջ տիրոջ օրհնությունը ստանալով երկուսը մեկ են դառնում,
Եվ փորձում ենք երբեք չհասկանալ սրանց անջատվելը։ Եվ չենք էլ կարողանում հասկանալ դրանց անջատվելը ինչպես է լինում։ Անշուշտ գիտեք ամուսնալուծության բացառիկ դեպքերը, երբ որ թույլատրված է հենց եկեղեցու կողմից, դրանց մեջ ամենածանրակշիռ խնդիրը անհավատարմությունն է ամուսնական, դավաճանության խնդիրը, որն էլ հենց Քրիստոս է առաջ բերում, եթե օրինակ նայենք Մատթեոսի ավետարանը, 19-րդ գլխում ամբողջ այդ պատմությունն է խոսում այս մասին, որ եթե մեկը իր կնոջը հարձակում է եւ դա օրնության պատճառով չի, եւ դա անհավատարմության հարց չի, ուրեմն ինքն է ստիպում, որ այդ կինը այդ մեղքի մեջ ընկնի եւ ինքն էլ հետ մեղքի մեջ ընկնի։ Այսինքն միակ դեպքը, որ ավետարանը մեզ թույլ է տալիս, դա անհավատարմությունն է։ Մենք գիտենք 7 տարվա անհայտ կորած լինելու դեպքը, երբ որ ոչ մի լուր չկա կողմերից մեկից 7 տարի շարունակ, բայց հիմա օրինակ եթե փորձեմ նորից սահմանել, այսօր ես կարծում եմ այսպես է, եթե 7 ամիս, շատ մեծ թիվ եմ ասում, աննկարագրելի մեծ թիվ եմ ասում, եթե 7 ամիս կողմերից մեկը իր մասին ոչ մի լուր չի հայտնում, այդ ուրեմն ինքը ցանկություն չունի ընդհանրապես իր մասին լուր հայտնելու։ Եթե մարդ թողնում է գնում է օտար երկիր աշխատանքի ու 3 տարի ոչ մի լուր չկա այդ մարդուց, սա ինչ ընտանիք, եւ սա ինչ ընտանիք, հա, բայց ինչեւ է, կա տարբերակ նաեւ, որ չի խրախուսվում, բայց ծայրահեղ դեպքում, ծայրաստիճան դեպքում թույլատրվում է, եթե նա երբ որ հոգեկան լուրջ խանգարման խնդիր կա կողմերից մեկի մոտ, եւ անկարելի է միասին պարզապես նույն հարկի տակ ապրելը, մեկ-մեկ ֆիզիկական, հա, բռնության, այսինքն ֆիզիկական լուրջ վնասի հարց կարող է լինել, ուրեմն ասեմ, բացառված է, երբեք չեն ընդունում անպտղության դեպքում ամուսնալուծություն։ Այսինքն ոմանց թվում է, որ եթե ամուսնացան զավակ չեն կարողանում ունենալ, իրավունք ունեն բաժանը, չկա այսպիսի, չկա այսպիսի, բա, եւ օրինակները Հովհանես Մկրտչի ծնողների օրինակի վրա կարելի է բերել, օրինակները Աբրահամի, Սառայի վրա կարելի է բերել, Աստվածամոր ծնողների Հովակիմի եւ Աննայի վրա կարելի է բերել, ու եւ մեր շրջապատում էլ շատ ու շատ օրինակներ մենք ունենք, որ մարդիկ տարիներ շարունակ զավակ չեն ունեցել։ Իմ ընկերներից մեկը, որ մեր եկեղեցու հավատացյալներից է, Հակոբ է անունը, ուրեմն տարիներ շարունակ զավակ չունեին եւ խնդիրը շատ լուրջ էր, գնացին որդեգրումից հետո մի տղա ունեն եւ հիմա մի զույգի էլ սպասում, այսինքն ամեն հրաշք կարող է լինել այստեղ։ Հիմա կա խնդիր հետևյալի շուրջ, որ կաթոլիկ եկեղեցում եւ ուղղափառ եկեղեցում հստակ սահմանված է այս դեպքում ամուսնալուծության թույլտվությունը, ես չեմ տեսել, չգիտեմ արդյոք մեր մոտ կա թե ոչ, բայց ես որ չեմ տեսել, դա չի նշանակում, որ ուրեմն չկա, անկարողության մասին է խոսքը, հա, այսինքն իմպոտենցիայի մասին, երբ որ մարդը պարզապես սեռականը չի կարող ունենալ, այս դեպքում ես ասել եմ մասին մեր եկեղեցում Դերենիկ եպիսկոպոսի հայ եկեղեցու 7 խորհուրդ, հա, Դերենիկ եպիսկոպոսի խոսում ենք, բավականաբար ես էլ այնտեղ տեսած եմ, որտեղ սա պարտադիր ընթերցանության մեջ է, երբ որ քրիստոնեական են դասախոսում, բանը, հա, եթե չեմ սխալվում, դեռ նաև անպատվության մասին է խոսում, որ ինչ-ինչ հանգամ պարագաներում, ինչ-ինչ ժամանակներում, ոնց որ կարծես թե կիսը արտոնել են տենց բաներ։ Դու դրանք, այսինքն խնդիրը այսպես է, ես կարծում եմ, որ սրանք անթար ժամանակի մեջ նորից որոշելիք վերանայելիք հարցեր են։ Պողոս Առաքյալը մեզ հստակ ասում է, որ եթե բաժանվի, ապա միայն, այս ֆանտաստիկ բան է, էլի, ապա միայն բաժանվում են էլի նույն մարդկանց միանալու սկզբունքով։ Այսինքն թե բաժանվելես, չենք ընդունում կոմուր կոգրուխ, բայց դու կարաս միանաս նորից իրա հետ։ Սա է տարբերակ, առաքելական տարբերակը, կանոնը, հրահանգը, Պողոս Առաքյալի կողմից դրված, սա է։ Այսինքն մենք ոչ մի կերպ չենք ընկալում, ինչպես կարող է երկնային առկայության համար, հավիտենության համար հաստատված միությունը արձակվել։ Բացառիկ այդ մի դեպքն ավետարանական հիմք ունեցող դեպքը միայն շնությունն է։ Հովհանեսի ավետարանի պատմությունը մեզ ուշում է, որ ներողամտության հարցը կա։ Այսինքն, եթե մեզ դիմում է իբրև հոգևորականի, մեզ դիմում է որևէ մեկը ամուսնու կամ կնոջ դավաճանության հարցով եւ ամուսնալուծության օշնություն է խնդրում, որ ես ուզում եմ ամուսնալուծվել, մենք միանգամից չենք ասում, որ հա դե բռնացրել է սխալի մեջ, ուրեմն հա դավաճան, եւ մենք խոսում ենք նախ այն մասին, որ
պետք է հասկանալ, այդ մարդը իր սխալը գիտակցել է, թե ոչ։ Պատրաստ է ապաշխարության մեջ մտնելով, զղջումով, լացով, քավել իր մեղքը, դու պատրաստ ես ներել, թե ոչ։ Որովհետև, եթե այդ ներողամտության ինստիտուտը, այսպես ասենք, չաշխատացնենք, էլ մենք ի՞նչ քրիստոնյաներ ենք։ Բայց էլ եմ ասում, խոսքը այն մասին է, որ երկուստեք ցանկություն լինի այդ ընտանիքը պահպանելու, և սխալը գործած կողմը կատարելապես զղջման ու ապաշխարության շրջանի մեջ մտնելու պատրաստություն ունի, այսինքն ինքը պատրաստ է իր սխալը ընդունելու։ Մյուս կողմը, որդեցնության հարցը, որ ժամանակակից աշխարհում շատ խառը և անհասկանալի վիճակների մեջ է դրված, մենք հասկանում ենք մարդու նմանությունը Աստծո հետ իր ստեղծագործ լինելու կարողության մեջ։ Այսինքն, երբ որ ասում ենք մարդը Աստծո պատկերն ու նմանությունն ունի, այդ պատկերի և նմանության մեջ ոչ միայն մտնում է մարդու անմահ հոգի ունենալը, մարդու ազատ կամք ունենալը, սեփական որոշում կայացնելու, բանական լինելը, այլ նաև, որ շատ կարևոր է ստեղծագործական, ստեղծագործելու կարողությունը, արարելու կարողությունը։ Հիմա ընտանիքի մեջ ավելի մեծ ստեղծագործություն, ավելի մեծ արարչություն, քան զավակներ ունենալն է, մարդ արարելը գոյություն չունի, չկա։ Ու ինչպես կարելի է կանխամտածված գնալ այդ ստեղծագործության ընդհատման ճանապարհով, կամ նույնիսկ չստեղծագործելու ճանապարհով, հա? Այսինքն, ես ընտանիքներ գիտեմ, որ ասում են, կամ ստանանք, դե երեխա ունենանք, թե չունենանք, այսինքն իրենք ամուսնանում են, բայց առաջնահերթ կարևորություն չկա իրենց մոտ, զավակ ունենալ։ Մեր երիտասարդ ընտանիք, որ ամուսնացան, դե հենց ամուսնանում են, հետո մի որոշ ժամանակ, միշտ ասում ենք, հետաքրքրվել, նորություն կա, նորություն չկա, ուրեմն այդ ընտանիքը միշտ ինձ նույն պատասխանն է տալիս, ասում է, դեռ չենք պլանավորել։ Ես էլ միշտ ասում եմ, հետո կպլանավորեք, Աստված չի պլանավորի, դուք մի պլանավորեք, թողեք Աստծուն, վերջին, հետո տենց է ապրում, տես, հետո երբ որ մի երկու տարի անցավ, իրենք պլանավորում էին, արդեն Աստված չի պլանավորի, և տենց ագին տարապեցին, վերջը զղջացին ու արդյունքում բարեացավ։ Բայց ասում եմ, դուք ով եք, որ պլանավորեք, չպլանավորեք, եթե Աստված տալիս է, ամեն բան իր բնական ճանապարհը և ժամանակն է, այսինքն մարդիկ, երբ որ ամուսնանում են, երբ որ հիմա օրինակ խնդիրներից մեկը մեղքի մեջ բղջախորության, այս մյուսը մարդը ասել է 24 տարեկան, 25 տարեկան, լրիվ սեռահասունությունը անցել է, այսինքն ինքը պատրաստ մեկն է, որ պիտի զավակ ունենալու այդ առաքելությանը լինի, հա, ու ինքը չի ամուսնանում, նորմալ արդյոք է, իհարկե նորմալ չի, նորմալ է, որ ինքը պիտի այդ խնդիրները ունենա, ցանկալի չեմ, բայց նորմալ է, որ ինքը այդ խնդիրները ունենալու, որովհետև բնությունը իրեն հասցրել է մի տարիքի, որտեղ ինքը արդեն պիտի ամուսնացած լիներ, հա, դու համ ուզում ես չամուսնանաս, համ ուզում ես քո մեջ եղած այդ ներքին էներգիան ճիշտ տեղում չսպառվի, համ էլ ուզում ես մեղք չգործես, երկու ճանապարհ կա, կամ մեկը պիտի մտնի վանք իրեն նվիրի աղոթական կյանքի, եթե զուտ հոգեբանորեն, հոգեբանական լեզվով, հոգեբանների լեզվով խոսեմ, հետևյալը պիտի ասեմ, կամ արվեստի, ստեղծագործության, մշակույթի մեջ սուբլիմացիա անելու ճանապարհով մարդը պիտի գնա, որպեսզի կարողանա իր սեռական էներգիան ճիշտ օգտագործել և դրանից մեղքի մեջ չընկնել, մեկ, կամ պիտի ամուսնանա և ողնված իսկապես սիրով ամուսնանա և ընտանիքը ունենա։ Ուրիշ տարբերակ, երրորդ տարբերակ այս հարցի մեջ չկա, հիմա այս տղամարդկանց մասին եմ խոսում, բայց վստահաբար աղջիկների դեպքը նույնն է, պարզապես տղամարդկանց դեպքում շատ ավելի արտահայտված է։ Հիմա խնդիրը հետևյալն է, մենք ունենք վանականներ, մեծ դեմքեր, որոնցից միշտ ես նարեկացում եմ օրինակը բերում, նարեկացին ինքը իր ամբողջ կյանքը նվիրել է ճգնությանը, աղոթական կյանքին, և ես կարծում եմ, որ նույն խնդիրները ինքը չի ունեցել, ինչ-որ այսօրվա երիտասարդը առանց ամուսնանալու ունենում է, որովհետև այս մարդիկ աղոթքի կյանքով են գնացել, այս մարդիկ իրենց ներսում եղած ներքին ուժը ուղղել են այդ կողմի վրա,
Անշուշտ դրա հոգևոր կողմը, օրհնությունը, տիրոջ հետ կապը, հաղորդակցություն դրանք դրիվ ընդունում։ Ես պարզապես մեխանիզմի մասին եմ խոսում, որ շատ ու շատ երիտասարդներ, ասում եմ, հասնում են մինչև 30 տարեկան, ամուսնացած չեն, ունեն հազար ու մի մեղքի գիտակցում խնդիրներ, ու ասում են, բա ոնց պիտի պայքարենք դեղադրենք։ Չկա պայքարելու, կամ պիտի մտնես բան, թողնես աշխարհը, կամ պիտի ամուսնանաս եւ ունենաս ընտանիք։ Ինձ հայտնի չի ուրիշ տարբերակ, որովհետեւ ուրիշ տարբերակներ կան, որ անդադ աշխատանքի մեջ լինես, անդադ ինքը, չգիտեմ, պատարագներին, ժառանգությանը, հոգևոր կողմը զորացնի, բայց ինչ ուզում ես արա, եթե դու աշխարհի մեջ ես, դու չես կարող հեռու միտեղից դուրս։ Միտեղից պիտի դուրս գանաս ուշ։ Այսինքն հակառակ դեպքում խանգարումների հարց կա, մյուս հազարը մի բան կա։ Հիմա որդեցնության հարցը, այսօր հազար մի ֆանտաստիկ ելք ու հնար են գտել երեխա չունենալու։ Այսինքն դրա կողքին շատ-շատերը տանջվում, տարապում են, որ կարողանան երեխա ունենալ, բայց շատ պրոպագանդվում է, շատ քարոզվում, տարածվում է երեխա չունենալու անվնաս տարբերակը։ Այսինքն այդ կոնտրացեպտիվ միջոցները խելքից դուրս շատ են։ Ու որ պոլիկլինիկան մտնում ես, որ այդ գինեկոլոգիական բաժանմունք ունեցող հիվանդանոցը մտնում ես, ասես մեծ սիրուն բանալով գրած տարածած, որ այս տարբերակը կա, մյուս տարբերակը կա, խնդրի չի, դու չես հղիանալու, հա։ Ես սրա մեջ շատ ֆանտաստիկ չթվա, բայց սրա մեջ տեսնում եմ մարդկության քանակի վրա իշխանություն ունենալու ինչ որ մարդկանց ինչ որ ուժերի ցանկություն, որ չեն ուզում մարդիկ շատ։ Հիմա ոմանք գիտնականներ, թե ովքեր ասում են, որ ոյ աշխարհի ռեսուրսները երկիր մոլորակի չի բավականացնի, բնական ռեսուրսները, այսա մարդկան, դրանք հեքիաթներ են։ Երկիր մոլորակի ինքը աստծո ստեղծագործության առաջության մի մասն է, ու ոչ ոք մինչև վերջ չի կարող ասել, թե այդ երկիր մոլորակի ինչպիսի հարմարվողական քաղաքականություն կարա դրսևորի։ Այդ կենդանի օրգանիզմ է մեր մոլորակը։ Ինչի՞ է մեզ թվում, որ ինչ-որ քար ու ժայռա, դրանք կենդանի չեն, դրանք ապրում, դրանք էլ ապրում են։ Հռոմեացիների 8-րդ գլուխը մեզ դրա մասին է խոսում, առարջության մասին է խոսում, ի՞նչ մեկ, չէ՞, ասում է, որ ամբողջ առարջությունը սպասում է մարդկանց որդիների հայտնության, սպասում է մարդկանց որդիների վերբարձրանալու, աճելուն, ավելի անմեղ, մաքուր դառնալու։ Մարդկության թվի կանխարգելման համար, թվի աճը կանխելու համար հիվանդությունների են տարածում, և այսօր այդ հոսակցությունները էլի կան, որ այսինչ համաճարակը, այնյուս վարակը, այնյուսը տարածում են, որպեսզի այդ թիվը կարողանան կոնտրոլ տակ բան։ Ես չեմ բացառում, որ դա կարա իրականություն։ Հիմա դրա մեջ շատ լուրջ խնդիր է, շատ լուրջ գործիք է, այս հղիության հարցերը կարգավորել իբրև։ Մի ժամանակ շատ լուրջ մեր մոտ փորձեցին մտցնել ընտանեկան պլանավորման ինստիտուտը, այսպես ասած, որի դեմ խոսեցին թելացի մարդիկ կամ գոնե մտահոգ մարդիկ այս հարցերով, ինքը ինչ որտեղ աշխատեց, ինչ որտեղ չաշխատեց, բայց տենդենսը ամբողջ աշխարհի գնում է հետևյալի վրա։ Պետք չի շատ երեխաներ ունենալ, նախ գլխացավանքը, որտեղ էլ պահելա պետք։ Երկրորդ, ինչի՞ պիտի երեխա ունենա, իր կառուցվածքը փչացնի, տեղեղանա, որտեղ բան չի, այսինքն ոչ բոլորի բախտնաբերում 3 երեխա ունենալուց հետո շատ գեղեցիկ մնալ։ Հենց հարցը ֆիզիկական գեղեցկության մասին է, որովհոր այսօր գնալով ավելի առաջնային տեղում է դրվում։ Դրա համար մարդը մտածում է, ես ինչի՞ պիտի զավակում ունենամ, կամ ինչի՞ պիտի շուտ զավակում ունենամ, հենա կապրեմ, իմ տեսքը կպահեմ, որտեղ կարևորը այդ տեսքն է, կարևորը մարմինն է, հա, իրենց պատկերացմամբ։ Եթե դրա համար էլ շատ տարածված է ու ամեն կերպ օգտակար են լինում ուշ հղիանալու կամ պլանավորելու հարցում։ Ես դեռ չեմ խոսում արհեստական վիժեսման մասին, հղիության ընդհատման մասին, որ այդտեղ միակ դեպքը, որ թույլատրելի է, երբ որ անհամատեղելիության լուրջ խնդիր կա, որը կարող է հանգեցնել կնոջ մահվան։ Կաթոլիկ վերլուծաբաններից մեկից, կաթոլիկ մի հոգևորականից, որ ասում էր, իր տեսած օրինակներից մեկն էր, ասում էր մի կին, որ հստակ գիտեր, որ նույնիսկ իր կյանքին վերջադրվելու չի կարող, կամ ինքը դիմնա կամ պտուղը, մինչև վերջ պայքարելա, երեխան ծնվելա, ինքը մահացել։ Այսպիսի որոշում կայացնողը այս կաթոլիկ հոգևորականը տանում էր նրան, որ սա Քրիստոսի օրինակով մեկն է, ինքը իր կյանքը հանում նոր ծնվող կյանքի զոհաբերով։ Բայց ես երբեք չեմ մեղադրի այն ամուսիններին, որոնք հատկապես արդեն 1 կամ 2 երեխաներ ունեն, ու երրորդի դեպքում այսպիսի հարցի առաջ են գնաց, որտեղ են երկուսը մեծանալու են առասպելով։
իսկ այդ շատ ավելի լուրջ խնդիրների առաջադրելու էլի այդ երեխաներին։ Այսինքն, այստեղ մի քիչ այդ բարերական կողմը, բարերական կողմը դստահելու խնդիրը կա։ Անշուշտ կա, Տերյան, անշուշտ կա, մեր քաղաքներից մեկը, որ հիմա Ամերիկայում է ծառայում, եթե ասում եմ վստահենք, ասում եթե Աստված կամիցա, որ այդպես լինի, մայրը մահացավ, երեխան մնաց, դերևս պարում է սա, բրկության հետագործական առումով։ Ես համոզվում եմ, դերև, բայց երբ որ հստակ քեզ ասում եմ, որ օրինակի համար, այստեղ մեկն ու մեկն է ողջ մնալու, դու կարող ես որոշել, թե որ մեկը ողջ մնա, ես համոզվում եմ, կարող ենք մտածել այս ուղղությամբ, որ թողնենք տիրոջ կամքին, որ մեկը ողջ կմնա, թող ողջ մնա։ Բայց մյուս կողմից, եթե այնտեղ կա ամուսին և երկու երեխաներ, այստեղ մտածելու հարց կա, որովհետև այն մյուս երկու երեխաներին մենք որքան իրավունք ունենք զրկելու իրենց մայրիկից, միևնույն ժամանակ չեմ մերժում, որ որքան իրավունք ունենք այն նոր ծնվելիք երեխային կյանքից զրկել։ Սրանք էթիկայի հարցեր են, որ շատ ավելի լուրջ երկար քննարկման խնդիրներ են։ Ես ուղղակի մեր քաղաքներից մեկի օրինակ եմ ուզում բերել։ Մի աղջիկը Հայաստանում ծնվեց, երկրորդ աղջիկը, որով հղի էր արդեն երեսկինը, բանում Ամերիկայում, ասեցին, որ Դաունի սինդրոմով պիտի ծնվի, հստակ է, մեկից մեկ, ամենալուրջ ուսումնասիրությունները արել են, այսին, ուրեմն հազար մի տեղ ստուգել են, բոլոր տեղերում այդ նույն բանը ասել են, երեխան ծնվելու է Դաունի սինդրոմով, խորհուրդ են տալիս հրաժարվել, ոչ միայն ձեր համար, այլ նաև որ այդ երեխայի, այսին, մի հոգի ևս այդ Դաունի սինդրոմով չապրի իր պրոբլեմներով եւ այլն։ Ես խոսել եմ այդ ընթացքում այդ քաղաքի հետ, թե ինչ ապրումներ ունեին, դա նկարագրել չի, հնարավոր չի նկարագրել, բայց իրենք ի վերջո մարդուկին եկան որոշման, որ պիտի ծնվի։ Մերն է, հիմա Աստված էս էլ մեր խաչն է, տանելու ենք մինչև վերջ, ինչ կնի թողնի։ Ուրեմն երեխան ծնվեց լրիվ առողջ, այն առաջինից առողջ, առաջինից ավելի պինդ է, հիվանդանալու հարց կա այս, մյուսն այն առաջինը պատրաստ է, ոչ մի դեպքում սա տենց խնդիր չունի։ Ասում է, գնացել ենք այդ նույն բժշկի մոտ, հարցնում ենք, այդ բժշկը ասում է, ես կամ պիտի ես տեխնիկան կցենք Նիկո, կամ պիտի պարզապես ընդունենք, որ ձեր աղոթքներով այդ երեխան բուժվել է։ Այսինքն սա ասում է աշխարհիկ, լրիվ աշխարհիկ գիտության ապավինած մարդ, որը իրենց խորհուրդ էր տալիս աբորտ անել։ Ավելի հավատում եմ, որ Աստված ինչ-որ բան փոխել է։ Տերյան ջան, ես հավատում եմ ոչ թե որ սխալ եմ դիագնոզը տվել, ճիշտ եմ տվել, լրիվ ճիշտ, որտեղ մի կարուս չէ, մի քանի հիվանդանոց տարբեր քաղաքների, այն էլ ամենազարգացած, տվել են այդ, մարդիկ ասել են, չէ, մեր զավակն ուզում է դառնալ ծնվի, ինչ ուզում է ծնվի, կյանքը էլ կտանք, այդ երեխան կպայեն, որտեղ հոգի կա մեջը, կյանք կա, իրավունք չունեն, ու ծնվեց առաջ։ Ուրեմն տարբեր բժիշկներ կան, որոնք որ անուններ վստահաբար լսած կլինեք կիմանաք, որոնք որոշում են երեք շաբաթականում սեռը, մի քիչ տարօրինակ է համար, որովհետև այդպես չի լինում, էլ ոնց է, ու ըստ այդ որոշման, այսինքն երբ որ գիտությունները հստակ չի կարող ոչ իման ցույց տալ, այդպես հատուկ բժիշկներ կան, որ շատ հայտնի են, որ գնանք սեռը, ո՞տ էսի կասի սեռը, ու մարդիկ գնում են աբորտի, ինչ որ աբսուրդ է, բարերն էլ այնպես են դասավորում այդ աբորտի հետ կապված, մյուս որ դու ներքին ծանրություն չունենաս, հա, չի, գնացի հանեցի, ինչ հանեցի, չհանեցի, գնացի մարդը սպանեցի, եւ նույնը բժիշկների վրա է ծանրացած, այդ բժիշկներն էլ դու կապվածքան տա, դա գործ չի ընդհանրը, յուգան շատ լավ գործ ունի դահիճի մասին, որտեղ Վիկտոր Հյուգոյի մասին է խոսել, գործ չեմ հիշում ստեղծագործության անունը, բայց ներկայացնում դահիճի կյանք, որը ոչ գործ արել, հիմա ինքը փրկվել է, թե չի փրկվել, իրա պաշտոնն է, ինքը իր պաշտոնն է դահիճը, այսօր էլ մահապատիչ անողներ կան, հա, որոշում չի կայացել, ինքը կատարել է, կայացել, բայց ինքը մեղավոր է, որտեղ իր միջոցով արվում է, ինքը համաձայնությունը, բայց դառնում է գործիք, այսօրվա խնդիրներից ամենամեծը, ուրեմն զույգերի առանց միմյանց ճանաչելու ամուսնանալու խնդիրն է, ես որ տեսնում եմ, այդ ոչ թե ես նկատի ունեմ, որ երկու շաբաթ ծանոթանում եմ պսակում, չէ, խոսքը դրա մասին չի, նույնիսկ երկու տարի իրար հետ շփվում են, բայց չեն ճանաչում իրար, պրոբլեմը որն է, պրոբլեմը նա, որ ամեն մեկը ցույց է տալիս են ինչ որ ուզում է ցույց տալ, ես միշտ խորհրդատվության ժամանակ հարցնում եմ, երկու կողմին էլ հարցնում եմ, ասում եմ, կա արդյոք բան, որ քո մասին չգիտի ապագա ամուսինը կամ տիկինը, չգիտի
կա արդյոք խնդիր, հարց, ինչ որ բան, որ դու գիտես ու ինքը չգիտի։ Եթե կա, ուրեմն ես խորհուրդ տալիս այդ բացեք, խոսեք, նոր անցեք ամուսնության։ Որտեղ է դեր ավելի կոնկրետ ասում եմ։ Հա։ Ասում եմ առողջական խնդիրներ։ Ես առողջություն ունեմ, իրար ասեք եւ մեկ էլ ուրիշ։ Անցյալի մեղքի խնդիրներ ունեք, իրար ասեք։ Ես մեկ-մեկ ասում եմ։ Որտեղ բաղը միսորը մեկա, այն էլ է բացվելու, այն էլ է բացվելու։ Ոչ, ես ես բացատրում եմ, ասում եմ, որ այն ինչ որ դու գիտեք, որ խնդիր է, դրանից բացի ուրիշ այնքան բան է դուրս գալու, որ դու չեք էլ մտածել, որ դա խնդիր է, դրա մասին չեմ խոսում։ Այդ դրա համար ձեզ պիտի նախապատրաստեն, որ գիտես, հենց ընթացում այնքան բան ապ արձվելու, որ այդ ունես, քեզ ցում ես դա ինչա, որտեվ այդ մեղքը այնքան սովորական է դառնում, դրա հետ ապրում ես, հա, կոմի մասն է, բայց հոբ ընտանեկան կյանքի մեջ դա լուրջ խնդրեմ է դառնում, որ բացահայտվում է։ Դրան ասում եմ պիտի նախապատրաստեն ձեզ, որ երկու կողմից էլ խնդիրներ հայտնվելու են, մեկի խոսելու ձեր մեջ, վարքի մեջ, այն ինչ որ արդեն իսկ հայտնի է քո համար, որ խնդիրը, որտեղ իրավունքություն ես լողելու։ Մեր պատկերացրած ընտանիքը ներսում ոչ մի գաղտնիք չունի։ Անշուշտ, հիմա ես հոգևորական եմ, իմ դեպքում ինչ վերաբերում է իմ ծառայությանը, հովական գործունեությանը, խոստովանահայր լինելու բիզնես հազար մի հարց, կամ թեկուզ խորհրդատվության համար իմ մոտ եկածներ, պարզվում որ այդ ամեն ինչ ես տանը չեմ խոսում եւ իրավունք էլ չունեմ եւ պետք էլ չի տունը ծանրաբեռնել դրանց։ Բայց ինչ վերաբերում է իմ ընտանիքին, ինձ ու իմ կնոջը, այդտեղ գաղտնիք չի կարող լինել, այդտեղ փակ հարց չի կարող լինել, որտեղ եթե փակը էլ ինչի՞ եմ ամուսնացել։ Հա՞, միշտ խորհուրդ եմ տալիս երկու բան, երկու շատ պարզ հարց, խոսել իրար հետ եւ միասին հասուտել։ Այս սրա մասին անընդհատ որտեղ որ պատահի ես ասում, ես այ Մարգարեության առաջին գլխի մեջ Աստված Մարգարեի բերանով ասում է, որ գնա այդ ժողովրդին ասա, եթե ձեր մեղքերը արյան պես կարմիր են, ես դրան ձյան պես սպիտակ կամ, եթե որդան կարմիրի պես կարմիր են, ես դրան որդի պես սպիտակ կամ։ Բայց այդ խոսքից անմիջապես առաջ Մարգարեին ասում է, գնա ու ժողովրդին ասա, Աստված ասում է, եկեք խոսենք։ Այս շատ շատ հզոր հատված է, որ եկեք խոսենք, այսինքն մեղքերի թողությունն էլ խոսելով է, չէ՞, խոստովանությամբ է, չէ՞, այսինքն ակտը, գործողությունը խոսքն է, դու ասում ես, բարձրաձայնում ես, որ ես ինչ բան եմ սխալարել, մյուսը քահանան իբրև միշնորդ, քահանան իբրև վկայող, որ իսկապես ճշմարիտ է ես մարդու խոստովանությունը եւ զղջացել է Աստծո առաջ կանոնին ինքն էլ է խնդրում, բայց դու ի վերջո խոսքով ասում ես, ես ասում եմ, ուզում եք ձեր ընտանիքները ամուր լինեն, պիտի պայմանավորվեք, որ հարց կա, պիտի խոսենք։ Ես չեմ ասում լաչաղություն անելու մասին, չեմ ասում փնփնթալու մասին, ես կողմից կնոջ, այն կողմից տղամարդու, կամ ամեն մի փոքր հարցը մեծ խնդրեմ սարքելու, չէ, խոսք դրա մասին չի, խոսքը հետևյալ մասին է, կա խնդիր, որ դու տեսնում ես, որ սա խնդիր է, անկախ նրանից, այդ խնդիրը քո պատճառով է, թե դիմացինի պատճառով է, ով ամեղավոր, ով մեղավոր չի, պիտի երկուսով խոսեք դրա մասին, որովհետև ես ընտանիքի մեջ երբևէ չեմ տեսել, որ մենակ մի կողմ մեղավոր լինի, կամ ինչ-որ հարցի մեջ սխալված լինի, հաս լուրջ սխալները երբեք միակողմանի չեն լինի, երկու հոգով էլ մասնակցում են այդ սխալին, նույնիսկ կարող է այն մյուսի անտարբերության, բացակայության հաշվին այն մեկը լուրջ մեղքի մեջ ընկած լինի, բայց սրան բացակայությունը տարել է նրան մեղքի մեջ ընկնել, ամենատարածված, ամենաանցանկալի օրինակ բերել, այդ տղամարդը ես կնոջ կյանքում չկա, ֆիզիկական բանի մասին եմ ասում, շատ պարզ, գոյություն չունի ես կնոջ կյանքում, ինչ որ մեկին գտել է կողքից, հա, է պարզ է, որ սա էլ մի օր մի մեղքի մեջ էլ սա է ունենելու, հա, հոգատար չի, է պարզ է, որ սա խոնար չի լինելու, խոսելու է, լեզվանի է դառնալու, մի հատի փոխարեն չորսն է պատասխանելու, մի բան էլ ավել է ասելու, այսինքն երբ որ գալիս են ընտանիքներ խնդրի առաջ կանգնած ու այս մի կողմ իրան ասում են, ես սկզբից ասում ժողովուրդ ջան, պիտի պայմանավորվենք մի բան, որ այստեղ երկուստեղ սխալ եք, անհնար որ մեկը մենակ մեղավոր լինի, ձեր երկուսի մասնակցությունը, երկուսի իրար հետ նույն սխալ մեջ լինելու հարցը կա ու կա, ուրեմն միասին հաց ուտելը, որ ասեցի, այսինք պրիմիտիվ բան է թվում, բայց ժամանակակից աշխարհը մեզ շատ զբաղված լինելու, տարբեր տեղերում աշխատելու, գործ ունենալու, կարիերայի մասին մտածելու, այսպիսի հարցերի առաջականացնում, որ մարդը իրեն տալիս է ամեն կողմ, որ աշխատի, հասցնի, աճի, բայց ընթացքում ինքը բացակա իրեն տանիքից։ Ես փորձում եմ ուժերիս ներածին չափով, փորձում եմ իմ ընտանիքում անել այսպես, երեկոյան բոլորս պիտի նստենք իրար հետ հացի, նստում եմ ես, դիմացս Տիկինը,
Երեխեքը ըստ մեծության հերթականությամբ շարված են։ Ու այդ ռուսների ասած խոսքը միշտ ասել եմ, մեր մոտ չի աշխատում, որ ասում է, «Կագդա я ям, я глухин ям»։ Դա զման չկա։ Դրանց ավելի հիմար բան ես չեմ ասի։ Նա խացի սեղանը բացվում է աղոթքով։ Դա արդեն խոսքը։ Միա պստիկ աղոթք են կարող ունենք, որ Տեր Աստված այն ինչ որ տվել ես դրա համար շնորհակալ ենք։ Մենք գիտենք, որ լիքը սոված փոքրիկներ կան, թող մենք էլ մեր ունեցածից կարողանանք իրենց բաժին հանել ու իրենք էլ մի օր կուշտինեն։ Այսինքն ես ես աղոթքը այսպես հատուկ անում, որ իմ երեխեքը իմանա, որ կան մարդիկ, ովքեր չունեն այն ամենապարզ բանը, որ մենք ունենք այդ օրը։ Ու հետո սկսում ենք ամեն մեկը կարճ պատմել այդ օրվա մեր իրադարձությունը, թե ինչ ա եղել, ինչ չի եղել։ Ես կարճ ասում, գնացի, էստեղ ես արեցի, ես հանդիպում մնացա, ես հանդիպում մնացա, այսպես, այսպես, հաջորդը տիկին է սա խոսում ու երեխեքը։ Ու կարևոր մի բան կա, մենք խոսում ենք նաև բացթողումների մասին։ Մենք խոսում ենք, թե ինչ սխալ ենք արել այդ օրը։ Այդ սեղանի շուրջ, իմ երեխեքը գիտեն, որ նա ով որ սխալ բան արել, այդ սեղանի շուրջ պիտի ասի, պիտի պատմի այդտեղ, թե ինչ սխալ բան այդ օրը արել։ Ու ոչ մեկ այն կողքի նստածը պատարագրեղը չի արել, ոնգնի ջան, ասի, ես ինչ սխալ բան ես արել, դու այսպես։ Որտեղ ես հասկանում, որ ես երեխեքը մեծանալով իրանք մեզնից փոխված են, իրենք առանձին մարդիկ են, մենք ոչ իշխանություն ունենք իրանց վրա, ոչ էլ կարողանալու ենք վերահսկել մինչ վերջ։ Բայց գոնե իրենք ներքին վստահություն պիտի ունենան, որ ամբողջ աշխարհում ինչ էլ լինի, ինչ սխալ էլ անեն, կա մի հատ սեղան, որը շուրջ հավաքվում է իրանց ընտանիքը, որտեղ սխալների համար ոչ թե մարդուն մեղադրում են պատժի, հարց են բարձրացնում, այլ փորձում են օգնել, որ այդ սխալը նորից չարվի։ Իմ երեխեք գիտեն սրան մասին, իրենք խոսում են, իրենք պատմում են, ամեն բան, ինչ որ կա, այդ վստահության մտնորդ ստեղծվել է։ Ու ես վերցրել եմ վերջին ընթրիքի օրինակից։ Վերջին ընթրիքին մարդիկ ամենակարևոր հարցը բարձրացրեցին։ Այնտեղ մեկը ամենակարևոր սխալից հրաժարվելու հնարավորություն ունեցավ, չարեց այդ հնարավորությունը, չօգտագործեց։ Ու ամբողջ աշխարհի պատմությունն էլ էսա ցույց տալիս։ Այդ սեղանի շուրջ հաց ուտելը այնքան պրիմիտիվ բան է, բայց ինքը պետքա պահես, անպայման պետքա պահես։ Մյուս հարցը իմ համար ընտանիքի մոդելի աղճատումն է, որը փառք Աստծո այսօր մենք գոնե օրինական օրենքի դաշտի մեջ այդ խնդիրը ունենք։ Սահմանադրության 35-րդ հոդվածը հստակ ասում է, որ ընտանիք կազմելու համար պետք է լինի տղամարդ եւ կին։ Այլ հարց, որ այս սահմանադրության այս օրենքը ցողնեն, բայց կողքից փորձեն սահմանել, թե ինչ է տղամարդ, թե ինչ է կինը։ Պայքարելու միակ բանը առողջ ընտանիքների ստեղծմանը օգնելն է։ Всё, վերջացա, վեսա խնդիր։ Ոնց որ աղանների դեմ ոնց է պետք պայքարել։ Սենց անենք, դենց անենք, Եհովայի վկայի, չգիտեմ, գրքեր տեսնենք, քացով տանք, տշեն, ջարդեն, չի լուծվելու, դա ավելի ոգևորելու է իրանց։ Ինքը էս խեղված, շեղված ճանապարհն է քարոզում։ Դու քո կյանքով դրա հակառակը քարոզի ու դրանով ապրի։ Վերջացավ, սա է։ Աղանների դեմ պայքարելու միակ լույսը բառը։ Հա, խավարը կրփարելու փոխարեն, ասում է, բրսկալու փոխարեն, մի հատ փոքր նոմար է։ Հիմա այսօ իմ պատկերացած քրիստոնեական ընտանիքի կառուցվածքը, քրիստոնեական ընտանիքի ապրելու ձևը, մարտահրավերներին դիմակայելու ձևը, այսա, մեկ ուրիշ բան չէ։ Եվ այսօր մեր շատերի խնդիրը, որ չեն ամուսնանում ջահելությունը, այսա խնդիրը։ Այսա խնդիրը, այսինքն ես ուզում եմ մեկը, որ լրիվ իմ շուրջ, այն էլ ուզում, որ իր շուրջը պատտվեն։ Եթե դու պատրաստ չես շուրջը պատտվելու, չես գտնել այդ մեկին։ Ու թաղազան է։ Հա։ Եվ հետո ի վերջո ինձ ֆիզիկա բանը, ֆիզիկա մաթեմատիկական գիտությունների տեխնացու թե արվեստաբան թե ամուսին։ Հա։ Ես լրիվ համաձայն եմ, իմ ասածը շատ ընդհանուր հարցեր են դերերը։ Օրինակի համար, վերաբերվում է սրան, որ կինը ստրուկ չի օրինակ։ Ոնց ես դարձում, կինը քո գորասմա հնազանդել։ Եթե դեպքում որ տղամարդը ասում է, որ կինը հարազան դրանով ձենը կտրած ձայնազուրկ ինչ որ բան լինի տանը, ինքը հրաշք է լինի քո համար, չգիտեմ, օրական ծաղիկներով գա, ես ինձ միշտ նվերն եմ, դի ճամփես, որովհետև է կարա ձենը կտրի, բայց դի հարազնան ու մեկ ավել չի։ Դե դա չի։ Ուրեմն այդ ձենը կտրի չի։ Այսինքն մեծ հարցերի հիմնական լուրջ խնդիրների, լուրջ գաղափարների շուրջ պիտի նույնը լինի, այսինքն եթե համաձայնություն չկա, չեն կարող, բայց մյուս կողմից, հա, եթե ընկնեն ամեն մի մանր բանի հետևից, երբեք չեն տեղացնի։ Եթե դուք ամուսնանալ պատրաստվող զույգին ամբողջ ճշմարտությունը պատմեք ընտանեկան կյանքի մասին, իհարկե չհամուսնանաք։ Այսօր ասում եմ, մի մաս պիտի թողնեք դժվարությունների խնդիրների մասին, որ պետք չա։ Ես ասում եմ, պետք է լավ կողմը, շատ ավելի շեշտված ամուսնության լավ
Օրսնված կողմերը ներկայացնես, որ մարդը գնաց։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլորի անունից ձեզ, որ այսօր ձեր թանկագին ժամանակը, որից հավիրեցիք, չէ՞, չէ՞, ձեր զավակներից ժամանակը կտրեցիք, եկաք, մեզ տրամադրեցիք եւ շատ օգտակար, ուրեմն, խորհուրդներ եւ խոսք ասեցիք։ Շնորհակալ եմ հավելի։ Մեր կողմից այս գիրքը, ստվար գիրքը ձեզ նվերի շերտակուսներ, բաներ էր բարում։ Ստեղ կարող ինձ էլ կտնել։ Չունեք։ Չունեք։ Ինչ լավ է։